17 տարի միասին, 10 տարի ամուսնացած դերասան Գոռ Հակոբյանն ու սիրելին Հրուշ Մնոյանը տոնել են իրենց ամուսնության 10-ամյակը։ Օրվան ընթարար զույգն ընտանեկան ֆոտոշարքի անցել, որը տրամադրել է թերթկետեմ լայֆին ու պատմել համատեղ կյանքի մասին։ Ֆոտոշարքի ժամանակ Գոռն անակնկալ է մատուցել սիրելիի նրա կրկին հարսից կեսն ու մատանի նվիրելով։ Գոռը մեր հարսանիքի կնքահոր տղայի և նրա սիրելիի հետ պայմանավորվել էր, որ հարսից կեսը բերեն ու կրկին հարսի կերպարով ներկայանան։ Իսկ սկզբանե որոշել էինք, որ ֆոտոշարքի ժամանակ ամբողջությամբ սև հագուստով ենք լինելու, սակայն ծրագրերը փոխվեցին։ Հաճելի էր կրկին հարսից կես թաքնել, անբացատրելի զգացողություն էր, երբ ես հարսից կեսով էի, իսկ շորժս իմ 3 տղաներն էին։ Գոռնից մատանի նվիրեց, նորից առաջարկություն արեց, ես էլ նորից համաձայնվեցի իր կինը լինել։ Ստացվեց մեր երկրորդ հարսանիքն էր, կարծում եմ 10-20 տարի հետո էլ այսպես է լինելու, ասել է Հրուշն ու հավելել, որ ժամանակին մեծ ու ուրախ հարսանիք էր ունեցել, քանի որ 7 տարի ընկերություն անելուց հետո այն շատ սպասված իրադարձություն էր իրենց կյանքում։ Երբ Գոռն ու Հրուշը սկսել են ընկերություն անել, Գոռը նոր էր ավարտել դպրոցը, առաջին կուրսի ուսանող էր, իսկ Հրուշը դպրոցական էր սովորում 8-րդ դասարանում։ Երեք Գոռի հետ ամփոփում էինք մեր համատեղ կյանքն ու փորձում հասկանալ, ինչպես ստացվեց, որ նա այդքան հավանեց 8-րդ դասարանում սովորող աղջկան ու եկավ հայրիկից թույլ տվություն ստանալու, որպեսզի հանդիպենք, ասել է Հրուշն ու հիշել, որ հայրը սկզբում դեմ է եղել։ Հայրս ջղային սպասում էր նրան, բավականին ագրեսիվ էր տրամադրված, քանի որ փոքր էի, բայց Գոռի հետ շատ երկար զրույցից հետո վերաբերմունքը փոխեց։ Նա շատ էր հավանել Գոռին ու թույլ տվեց հանդիպել։ Այսպես էլ միասին մեծացանք։ Մեր ընտանեկան կյանքի ամրության հարցում շատ մեծ դեր ունեն երկուսիս ընտանիքները։ Մեր ծնողները միշտ մեր կողքին են եղել, օգնել իրենց խորհուրդներով, ցանկացած հարցով միշտ աջակցել են մեզ։ Միաժամանակ Հրուշը նշել է, որ շատ անսովոր է Գոռի հետ տոնել հանդիպման կամ ամուսնության օրը։ Կարծես մամայի հետ նշեց, որ 10 տարի է միասին եք ապրում։ Մենք այնքան ենք միաձուլել, որ կարծես միշտ միասին եղածն ենք։ Զույգի փոխհարաբերությունները շատ կարևոր են։ Մեզ համար միշտ առաջին տեղում ընտանիքն է, հետո ամբողջ աշխարհը։ Որևէ երկրորդ տանց չի կարող մեզ խանգարել, որովհետև շատ միասնական ենք։ Ես միշտ ասում եմ, որ եթե մի օր որևէ երկրորդ տանց ազդի մեր փոխհարաբերությունների վրա, նշանակում է մենք խնդիր ունենք, մեզ մոտ ինչ-որ բան այն չէ։ Հակառակ դեպքում երրորդ մարդը չէր կարող ազդել մեր հարաբերությունների վրա։ Հրուշը շեշտել է, որ այնպես չէ, որ ինքն ու Գոռը խնդիրներ կամ վեճեր չեն ունենում, պարզապես իրենց մոտեցումը հստակ է։ Ցանկացած խնդիր լուծում են միասին, իրար ինչ-որ բան ապացուցելու խնդիր չունեն։ Իրականում ես ու Գոռը միշտ խոսում ենք առկա խնդիրների մասին, քննարկում, փոխում։ Երբ իրար սիրում եք, ամենամեծ խնդիրն անգամ լուծելի է, երբ սեր կա, նույնիսկ հարց չի առաջանում միմյանց զիջելու, ինչ-որ բանում փոխելու համար։ Դուք ուղղակի գիտեք, որ մեկ եք ու միասին պետք է լուծել այդ խնդիրը։ Սերն ու հարազատ հոգին լինելը շատ կարևոր է։ Մեր մանկական սերն առ այսօր մնացել է։ Համաձայն չեմ, երբ ասում են կենցաղի հետ սերը մարում է։ Մեզ մոտ առ այսօր կա թե սիրահարվածություն, թե ծաղիկներ, թե միմյանց նվեր մատուցելը։ Ընտանեկան կյանքը մեզ համար հասարակ առօրյա չի դարձել, ընդգծել է նա։ Երիտասարդ զույգն արդեն 3 երեխա ունի՝ Վարդանը, Ֆելիքսն ու Ռիչարդը։ Շատ կանայք կենցաղային հոգսերի հետ դժգոհում են հոգսաշատ առօրյայից և հոգնածությունից, սակայն Հրուշը շեշտում է, որ հաճույք է ստանում այդ ամենից։ Իհարկե բարդ է, ես կարելի ասել 3 մասի եմ բաժանում երեխաներից հետ, բայց ուղղակի հաճույք եմ ստանում երեխաներից հետ անցկացրած ժամանակից։ Երբեմն հոգնեցուցիչ է, բայց մեր գլխում մենք այս ամենը դարձնում ենք խնդիր կամ հաճույք։ Չպետք է թույլ տաս, որ կենցաղային հոգսերն ազդեն ընտանեկան կյանքի հարաբերությունների վրա, շեշտել է նա։ Իրենց ամուսնության օրը զույգը տոնել է տանը, մեր ընկերները մեզ ուղեգիր էին նվիրել դեպի ծաղկաձոր, որպեսզի մեր օրն այնտեղ նշենք, սակայն ծրագրերը փոխվեցին։ Ավելի շուտ գնացինք ծաղկաձոր, մրսեցինք, վերադարձանք ժպիտով, ասել է Հրանուշն ու հավելել, որ օրը տանն են անցկացրել ավելի հարմարավետ էր, քանի որ երեխանի հետ ժամանցի վայր գնալ ու երկար մնալն ավելի բարդ է, որոշեցինք տանը տոնել մեր օրը։ Մեզ հետ ամենահարազատ մարդիկ էին, շատ լավ օր ունեցանք, եզրափակել է Հրուշը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։